Bauern Georgian. Also, wenn ich mir sehen, war es ein Case, weil es wurscht ist, oder kein Case, ein Sharp Metal Case, und dann war es Georgian. Wir haben jetzt gleiche Vision, war es nur Teil der Begale gehen, und nein, hängt mit einem Metal Case. Wenn ich mir das dazu denke, ich gehe einfach auf unsere Seite rum, mit Operator, mit Skasi, auf unsere Seite rum, Case, normal, hat er normal. Weißt du, Case, du knall, ich habe mir nicht gewählt, wie man es schneiden muss. Ah, nein, ich habe mir nicht gewählt, wie man es schneiden muss. Ich kann keine Operatorin anbauen, zusammen zu uns damit, Case. Oh, opa, sind sie gegangen, Link. Oh, es ist ein Mad-Case, Georgian. Warte, Link, oder mein cooler Meister-Case, Cosmos C-J-H-L-U-N. Sie hat schon gesagt. Hoffentlich, wenn ich mal warte, Link, Georgian, es ist ein Case mit Zahnen, mit einem super Kopf-Case, oder wenn ich schon mal 20-6 Kilo, es sind kein Männerkopf, das war ein Bartast, ne? Es sind zwei Kuhkopf, die kein Bartast, Link, es ist ein Bartast, den ich dir nicht ganz stech. Genau, es sind alle Kinder, das war mein Bartast, Georgian. Es ist gesehen. Opa. Das ist gut, Gamatz, Chavanas Link. Ja, der Lancet hat noch die erste Batze, ich hab noch gewonnen. Lancet, ich kann jetzt mal gerade. Jetzt mal gerade auf Halmarch. Ja, bitte. Der Halmar. Opa. Batze, mein Georgian, Penoplast nicht, ne? Sonst hätte ich kein Banner mehr. Opa. Die mal warum? Aha. Oh, Georgian. Opa, mit Käse. Love, Georgian, Kata Kamikom, ich mach's gesehen, Kartem ist gar kein Käse. Absurd, Unboxing, aber ihr schaut. Ich hab's gesehen, ich mein, nach wieder ein paar Runden gewesen. Ich hab's gesehen, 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 Transporter aufgeschaut, wo ich mit Banschel nicht und Käse. Ja, du fährst gar einen Garten mitkommen, ne? Was ist das denn konkret? Käse? Ich habe einen Standard-Käse. Und jeder wird ein Gamots erfüllen, als denke es mit Twin Casey. Ich denke, jeder wird ein Casey-Design nicht, sonst ist es nicht so, dass es nicht einmal Burnisch ist, weil das Casey ist, wo man auch die Gelbhörnerwurzeln nicht erabhochelt, als Burnisch nicht die Masse nachholt. Und Korpus ist ihm nicht genug, um Metallizakasmus, was Drama dann läuft, sondern es wäre wie Masse. Aluminium hat es schon geschaltet und es nachschaut Arbeit sein Laserreaktionen. Damit soll man nicht unentschlossen nach Hause wollen, Käse anbauen, RGB Lusavolution und nicht, sonst nerke wird es mit dem WDF und es haben wir nicht schon eine oder Karawelle Hands Korpus bereits. Das sind Aransoft, die Aransband, du kannst ein Poche Regime nehmen, Poche Karagusune, Karagler Wandjatek, Schnitz Karagsoft, Hoveane, geht am nicht, aber jetzt. Sense Harmar genau die Kuni, Karak Karavarek Casey Wright, Sense Winziliat, Nere, U, Ida, Razium, Neri, Massen, Assam, Georgian, Uni, Chorsat, USB, Rexera, USB Type-C, Anjatel, Miasne, Lukenopkin, Restart, Knopkin, Indikator, Mekel, Mikrofon, Unauschnik, Tere, Voran, Bolo, Casey, Rivera, Kan. Es kann eine Jerevite, Ida, es Dimazi Paneli Massin, es RGB in Kamiasten, Georgian, so ist getankt, Tensch, Deskuli. Immer Jerevite, Ansten, Ida, Michi Paneli, aber dann denkt Tensch, Ida, Mensch, Tera, Wolf, genau, Zink, Take, du Kies, egal, wie er schon so steckt. Opa! Heute muss ich selbst das Wort. Gar nicht, Dank, Menk. Sie geht das uns? Ida, Bartzink. Oder man, Georgian, Neck, es mi Gorma, oder man, Unenk, Abagi. Oder das Gas von meinem Busch. Lauf zusammen, Lauf Akea, in mir ist Gorum, Lerif 19 Vidura, Uraki, Metaria.
նու ապակին արված ընդրա համար, որ Քեյսի միջի պարունակությունը Երևա ու միանգամից ժողջան ասեմ, որ ես Քեյսը նախատեսված չի հասարակ զբորկիկի համար, օրինակ եթե դուք ուզում եք մի 300 կամ 400 000 դրամանոց կոմպ հավաքեք, այն որ հաստատ իմաց չունի ես Քեյսը ընտրել, որովհետև ինքը հիմնականում նախատեսված է, այն որ մի քիչ action սիրողների համար, ովքեր սիրում են իրանց կոմպը անթադ թարմացնեն, upgrade անեն, նոր մասեր ավելացնեն կամ չգիտեմ ինչ որ սիրուն դիզայներական բաներ ստանան, որովհետև ոնց տեսնում եք, իրա միջի տարածքը այն որ ահռելի է, ու իր մեջ կարելի է շատ հետաքրքիր էքսպերիմենտներ անել, վինտիլյատորներից երևի թե սկսենք, ասենց կորպուսի մեջ միանգամից կա 4 հատ վինտիլյատոր, իրանք այնց գալիս են միանգամից կորպուսի հետ, բայց կարակ այս 4 հատին ավելացնեք եւս 3 հատ, հիմա մի հատը հետևից է դրած, 2 հատը, չէ, 3 հատը դեմից է դրած, կարակ 3 հատը վերևից ավելացնեք, հենց իրա տեղը կա։ Ու եթե շատ եք ուզում, որ ուզում եք, որ քեյսը լավ հովանա, կարակ մի հատ RAM կառնեք առանձին, ներքևից է 2 հատ ավելացնեք, ու որ մի այլ տիպի հովացում կապահովի, ես քեյսի մեջ կարակ ջրային հովացում էլ, որ հանգիստ տեղավորեք, որովհետև ինքեն որ թույլ է տալիս ամեն ինչով, ու այս քեյսի հիմնական ֆիշկաներից մեկը, այսպես ասած, այնա, որ կարելի է իր մեջ, ուրեմն վիդեոկարտան ու մայր պլատեն տեղադրել մի քանի ձևով, վիդեոկարտան դաժե, օպա, այսպես կարելի է շարժել 90 աստիճանով, դրա համար հատուկ բերեխատնիկ կա, ես իմ հետ բերեխատնիկն է, հլա կարելի է փորձել դաժե բացել, նարեք, ու բաց, նա դես նայեմ ստեր, ինչ կա չկա, նարեք ուշադրության կենտրոնում իր, բացի վինտիլյատորներից ինչ կարելի է ասել, նո մնացածը կամաց-կամաց հավաքվում է, հա, ասեմ նաև ժողովուրդ ջան, որ կարակ քեյսի մեջ տեղավորեք մինչև 9 հատ, ուրեմն հիշողության կրիչ, հա, ժոստկի դիսկ կամ SSD-ներ, մեծ SSD-ներ, օպա, այսի երևի թե չեմ բացի, 9 հատ ինձ թվում է, որ լրիվ հերիք կլինի, ասա բերեխատնիկն է, ուրեմն ես միանում եմ վիդեոկարտային, ես միանում եմ մաթերինքին, մի խոսքով, որ կարողանա վինտիլյատորը, ու այսինքն վիդեոկարտան հանգիստ տեղաշարժվի, ու մեկ էլ ժողջ ջան, սենց հարմար տեղ է կան, որպեսզի լարերը տեղափոխեն կոմ, չգիտեմ, սիրուն կաբել մենեջմենտ ստանալու համար, եկեք թեքենք այն մյուս կողմից է մի հատ նայենք, դենանք թե այն մյուս կողմից մեզ ինչ է սպասում, ուրեմն ես ապակուց կափարիչը փակենք, ու ես մյուս կողմից ժողջ ջան, ոնց հասկացա իր կոնտրոլյորը, հա, որի միջոցով հա, կառավարում է RGB լուսավորությունը, վինտիլյատորները, իրեպ ոնց հասկացա, վինտիլյատորները RGB չեն, ճիշտ ասած չգիտեմ ինչի, բայց որ RGB լինեին, ինձ թվում է ավելի լավ կլիներ, իր կաբելները, ու այս կողմից այդպես առանձնապես հետաքրքիր բան չկա, ու ասեմ, որ այս կողմից էլ է բավականին մեծ տարածությունը, որ կաբել մենեջմենտը սիրուն ձևի արվի այս քեյսի մեջ, այնպես որ ինձ թվում է շատ ուժեղ գազան բան կարելի է այստեղ հավաքել։ Լավ, իսկ հիմա երևի թե արդեն միացնենք ժողովուրդ ջան մեր RGB լուսավորությունը ու տենանք թե քեյսը ոնց է լուսավորվում։ Կարելի է հետաքրքիր կոմբինացիաներ ստանալ, կարելի է սովորական գույները թողել, կարելի է նաև այսպես RGB սիրուն էֆեկտներ ստանալ, մի խոսքով այն որ թույն լուսավորությամբ քեյս, կարելի է նաև լրիվ անջատել,
գույները ու կարելի է վինտիլյատորները կառավարել, չգիտեմ դուք դժվար թե զգաք ձենից, բայց ամենայն դեպս հենց կարող ենք ուժեղացնենք ու վինտիլյատորները լավ սկսում են ուժեղ աշխատել ու լավ հովացնել մեր кейսը։ Ու մեկ էլ սկզբից ճող ջան մոռացա, այսինքն ոչ թե մոռացա, այլ ասացի կասեմ ու դեռ չասացի այս թղթի մասին։ Ուրեմն ճող, այս кейսը կարելի է puzzle-ի պես քանդել ու մի քանի տարբեր ձևերով հավաքել, այնպես որ եթե այդպես շիլեմ հոբի ունեք, կարակ այս кейսով դրանով էս բավեք, խոսքով այսպես թույն ու հետաքրքիր кейս։ Լավ, եսի դնենք միկում ու երևի թե էսկանով ավարտենք մեր այս վիդեոն։ Վերջում կուզենայի շնորհակալություն հայտնել MT Իշխանյանին, որ տրամադրեց մեզ այս թույն кейսը օբսորի համար, մեկ էլ եթե կուզենայիք ինչ որ բան առնել MT Իշխանյանից, անպայման չմոռանաք օգտագործել AG5 պրոմո կոդը ու կստանաք 5% զեղ, չնայած որ ժողովրդան անպայման օգտագործեք։ Իսկ էսկանով երևի թե վերջացնենք, շատ շնորհակալ եմ ձեզ դիտման համար, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, հաջողություն։Next step.